Վարչապետ, Ադրբեջանի նախագահի վերջին հայտարարություններից մեկը, որ եթե Հայաստանը ներկայացնի ականապատման դաշտերի Ղարաբաղի քարտեզները, Ադրբեջանը ադեկվատ քայլի կդիմի։ Ինչ եք մտածում, ինչ ադեկվատ քայլի մասին է Ալևը խոսում։ Դա նորից 15-20 հայ զինծառայող վերադարձնելն է։ Տեսեք, Ադրբեջանի նախագահը հայտարարել է, որ ինքը պատրաստ է ինձ հետ հանդիպել։ Եվ ես ասեմ, որ ես դեռ, եթե չեմ սխալվում, հուլիսին եմ հայտարարել, որ մենք պատրաստ ենք եւ բարձր եւ բարձրագույն մակարդակում հանդիպել, այսինքն այդ թարգմանաբար նշանակում է եւ արտգործնախարարների մակարդակով եւ վարչապետ նախագահ մակարդակով պատրաստ ենք հանդիպել, եւ ես նաեւ վերջերս ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում ունեցած ելույթում հայտարարել եմ, որ Լեռնային Ղարաբաղի հարցը սպասում է իր լուծմանը, եւ ես կարող եմ ասել, որ մի քանի անգամ արդեն ողջունել ենք ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը, որտեղ նրանք խոսում են, արձանագրում են Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծելու անհրաժեշտության եւ այս նպատակով խաղաղգործընթացը վերականգնելու անհրաժեշտության մասին, եւ այս համատեքստում իհարկե, ինչպես նախկինում ես հայտարարել եմ, հիմա էլ եմ հայտարարում, որ պատրաստ եմ հանդիպել Ադրբեջանի նախագահի հետ, ձեր կոնկրետ նշած հարցին կարող եմ տալ հետեւյալ պատասխանը։ Այդ ենթադրվող առաջիկա հանդիպմանը ես պատրաստ եմ ինձ հետ տանել այն քարտեզները, որոնց մասին խոսք է գնում, իսկ խոսք է գնում այն քարտեզների մասին, որոնք Հայաստանի եւ Ադրբեջանի զինված ուժերին իրարից չեն բաժանում, այսինքն դրանք ռազմական գործնական անվտանգային նշանակություն չունեն, այլ ունեն միայն հումանիտար նշանակություն, որովհետեւ գտնվում են Ադրբեջանի զինված ուժերի թիկունքում։ Ես պատրաստ եմ մեր ունեցած բոլոր քարտեզները ինձ հետ տանել եւ Ադրբեջանի նախագահին կոչ եմ անում իր հետ բերել մեր բոլոր գերիներին։ Բայց դուք վստահում եք Ալիևին։ Ինչ առումով։ Որ նա իր խոսքը կպահի։ Ես ասում եմ, ես պատրաստ եմ քարտեզները բոլորը տանեմ եւ ակնկալում եմ ինքն էլ թող մեր բոլոր գերիներին բերի այդ հանդիպման վայր։ Կամ ուղակի ես ասել եմ, որ պատրաստ եմ այդ բոլոր քարտեզ, տեսեք, Ադրբեջանի նախագահը բողոքում ասում է այդ քարտեզների որակը, որ նախկինում մենք փոխանցել ենք, լավը չեն։ Ես, տեսեք, մենք երկու արձանագրում, առաջինը, մենք ունենք, տվել ենք այն քարտեզները, որ ունենք, այսինքն այն չի, որ լավ որակի քարտեզները պահել ենք դարակում, վատ որակի քարտեզները տվել ենք։ Ես չեմ բացառում եւ նաեւ գիտեմ, որ քարտեզների հետ որակի հետ կապված խնդիր կա, ինչի, որովհետեւ քարտեզի որակը կախված է քարտեզագրողի որակից, նրա պրոֆեսիոնալ հմտությունից, ինչ քարտեզագրելա, այն էլ ունենք, եւ մենք այստեղ անկեղծ ենք, բաց ենք եւ որևէ մեկին խափելու մտադրություն չունենք, որովհետեւ այստեղ խոսքը ոչ միայն Ադրբեջանի մասին է, այլ է մեր միջնորդ գործընկերների մասին է, որովհետև տվյալ դեպքում, եթե խոսքը խափելու մասին լինի, խոսքը ոչ միայն Ադրբեջանի մասին է, այլև այն միջնորդների մասին, որոնք մեր բարեկամ երկրներն են, մեր գործընկերներն են, սա պատվաբեր չի լինի ուղղակի այդ իրավիճակում փորձ անել ինչ-որ այլ բան, այլ կերպ անել։ Մենք տվել ենք այն քարտեզները, որ ունենք, մենք ուրիշ քարտեզներ նկատի ունեմ արդեն իսկ փոխանցված տեղանքի առումով, ուրիշ քարտեզներ ուղղակի չունենք, եւ սա փաստ է, եւ սա պետքա արձանագրել որպես իրողություն։ Ինչ վերաբերվում է վստահությանը, պարզ է, որ այս իրավիճակում Ադրբեջանը մեզ չի վստահում, մենք Ադրբեջանին չենք վստահում, եւ ամբողջ խնդիրը նա է, որ փորձենք փոքր քայլերով այնպես
շարժվել առաջ, որ գոնե ինչ-որ վստահություն ձևավորվի, այդ վստահությունը ինչու է կարևոր, որպեսզի կարողանանք այո, նաև հումանիտար հարցերը ավելի արագ լուծել, եւ նաև մեր գերեվարված եղբայրներին օր առաջ վերադարձնել իրանց ընտանիքներին։